Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի դեկտեմբերի 23-ից 24-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 30 դեպք, որից 4-ը նախկինում կատարված։ Մասնավորապես խարդախության 5, մարմնական վնասվածք պատճառելու 4, անձնական ունեցվածքի գողության 3, թմրամիջոցի հայտնաբերման ծեծի և 16 տարին չլրացած անձի հետ սեռական հարաբերություն ունենալու 2 ական, անձի առևանգման հարկերից խուսափելու, ապօրինի ծառահատման, սպանության սպառնալիքի, Հանրապետության նախագահին, ազգային ժողովին, կառավարությանը, սահմանադրական դատարանին պարտադրելու, մարդու և քաղաքացու իրավահավասարությունը խախտելու, բռնությունը հրապարակային արդարացնելու ու փաստաթղթի կեղծիքի 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 1-ան հետ կորած 3 հետախուզվող, կամավոր ներկայացել է 1 հետախուզվող։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է ազդական ունեցվածքի գողության 3 և մարմնական վնասվածք պատճառելու 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 15 պատահար, 28 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։